Հերետիկոսություններ Հայրաբանական գրականության մեջ գալի մասամիջականորեն ակնհաված է եկեղեցոցոցում առաջացած հերետիկոսությունների հետ։ Դրանք պատճառ դարձան, որ եկեղեցու հայրերը բանաձևեն եւ շարադրեն աստվածաբանական բազմանդիվ հարցեր եւ տեսություններ։ 2-րդից եր 3-րդ դարերում եկեղեցոցոցում առաջացած եւ եկեղեցու հանգիստ ալեկոծող հիմնական հերետիկոսությունները հետեւյալներն են։ Դոկետիզմ, երեւոթականություն։ Այս ուսմունքի հետևորդները արևելյան գրոների աշխարհայացքի ազդեցության տակ թե նյութը չար է։ Չեն չե կարողանում ընդունել աստվածային լոգոսի մարմնացումը։ Հետևաբար բնդուն են, թե Քրիստոս իրական մարմին չի առել, այլ երևութապես միայն, թե ծիրոջ ծնունդը եւ church-ը երևութական է։ Այս ուսմունքի դեմ առաջինը պայքարել է Հովանես Ավետարանիչը։ Էնկրատիզմ, ժուշկալություն Այս ոսմունքի եթեպորտները ցար ուզում են բացարձակ ժուշկալություն եւ ներժում են ամուսնությունը։ Այս հոսանքի նշանավոր դեմքերից է Տատիանոսը, որը կարոզելով ծայրաստիճան ժուշկալություն, ներժում էր նույնիսկ գինու օգտագործումը սուրբ հաղորդության բաժակի մեջ անգամ։ Էբիոնիտներ, հոդայական քրիստոնեություն։ Քրիստոնյա դարձած շատրյաներ ներժում էին հրաժարվել մովսիսական օրենքի պահպանումից։ Երկրորդ դարի երեսնական թվակներից, երբ այլևս անհնար էր պահպանել մովսիսական օրենքի հանրարութները, շատերը հրաժարվեցին դրանից։ Ռեա-խրիստոնյաների մի մասը սակայն, ընդելով մովսիսական օրենքի պահպանումը, կազմում է առանձին համայնք՝ եբիոնիտներ անունով։ Սրանք չէին ընդունում Պողոսի 아라քիելականությունը, քանի որ նա մովսիսական օրենքի պահպանման հիմնական հակարակորդներ։ Եբիոնիտների վարթապետությունը Քրիստոսի մասին մոնարխիականեր նրանք կարոզում էին բացարձակ միաստվածություն եւ երբեք չէին խոսում սուրբ երրորդության մասին ըստ նրանց քրիստոսի արժանիքը ոչ թե բրդչաբանական է այլ մարկարեական ընդունելով իբրև մեսիաի նրանք համարում էին որ ոչ թե աստված է նա այլ մեծ մարկար է մոսեսի նման որ եկել է, է կարոզելու իր թակავորության սկիզբը որ կարող է մտնել միայն հрянները Նրա ողջ գործնեությունը համանափակվել է օրենքի բացադրությամբ եւ նոր պատվիրաների լրացումով։ Քրիստոսի մահը մեղքերի քავության իմաստチュներ։ Այն բարձապես հոգեբնդում էր նրանց։ Նրանք սпасում են Քրիստոսի մոտալուտ գալեստիանը։ Որպեսի հիմնի իր հազարամյա երկրային ཐակavorությունը։ Սուրբ հաղորդության խորութը կատարում էին տարի մեկ անգամ վերջին ընթրիկի օրը եւ սուրբ բաշակի մեջ օկտագորցում միայն ջուր։ Հազարամյա վարթապետություն Մոնտանականների, էբիոնիտների եւ գնոստիկ գիրինթոսի ուսմունքի մաս կազմելուց բացի հազարամյա վարթապետությունը մտ կորցեց նաեւ եկեղեցի Հրեաների մեծ մասը ինչպես հայտնի է խոստացված մեսիաին спаսումել ոչ որպես մեղքերի քավճի այլ երկային թակavorի որ փառք եւ իշխանություն պետք է ^{*} բերեր հրեայ ժողովրդին Հրեությունից դարձած քրիստոնյաները իրենց հետ եկեղեցիներ մուծեցին նման հայացքներ։ Մի բան, որին նպաստում է Քրիստոսի Քրի երկրորդ Գալաստյան մոտալուց спасуմը։ Հովանոհայտության ի 26 հատվածներում հստակորեն ասված է, որ Սատանան 1000 տարի կապված պիտի մնա, որ Քրիստոսի անվան համար նահատակվածները պիտի գենթանան, եւ նրան այդ պիտի թակavorեն 1000 տարի։ Մարացի հասկանալով այս դողերը, քրիստոնյաներից շատերի մոտ արմատավորված հազարամյա ավարտապետությունը որ հատկապես տարածում գտավ բդարում փոքրասիական եկեղեցիներում։ Փրոգիայի Հերապոլիս քաղաքի եպիսկոպոս Պապիասը, Հուստինոս Վկան, Իրինիոսը, Տերտուղիանոսը եւ ուրիշներ բաժանում էին այդ կարծիքը։ Գդարում այնлайн տարածում գտավ Եգիպտոսում, հատկապես Արսենոյի նահանգում, որին նեպոս եպիսկոպոսի եւ նրա հետևորդների դեմ պայքարեց Դիոնիսոս Ալեքսանդրացին։ Հոգանո հայտնության համապատասխան հատվածներին տալով այլաբանական մեկնուց Այս հարմիավարտաբեդությունը վերածավ ինքնաբերա բար քրիստոնեության պետականացումով։ Մոնտանականություն։ Երկրորդ դարի կեսերին Փրուգիայում առաջ գαλλիս քրիստոնեական մինոր մարկարեական շարժում։ Հայտնյութենաբանական եւ աղջանաբանական բնույթի մինոր հերետիկոսություն։ Այդ շարժումը իր առաջնորդի Մոնտանոսի անունով կոչվում է մոնտանականություն։ Քրիստոնեության առաջին տարիներին շատ կենթանի էր քրիստոսի վերստին հայտնցած спасуմը։ Մոնտանոս հատկապես լինելով Կիբելես գբեղե ճաստծու քուրմ 156 թվականին արդեն մկրտված քրիստոնյա փրոգիեմ սկսում է կարոզել թե հայր աստված, որը ուրիշ առithով իրեն հայտնել է աշխարին քրիստոսի միջոցով այժմ իրեն հայտնում է մխիթարիչի այսինքն իր մոնտանոսի միջոցով որի մասին նախաավետել է Հովանես Ավետարանիչը ես եմ հայրը եւ որդին եւ մխիթարիչը Մոնտանոսը քարոզում էր թե մխիթարիչը խոսում է իր միջոցով եւ լրացնում Քրիստոսի եւ նոր կտակարանի մարգարեությունը։ Ինքներեն համարել է վերջին կատարյալ մարգարեն, իսկ իր մարգարեությունը երրորդ մարգարեություն։ Մոնտանոսը հավատում էր, թե ինքը վերջին դատաստանի ավետողն է։ Դատաստան, որը պիտի իրագործվեր իր օրերին որեր Պեպուզայում, աղանդի Սուրբ Խաղակում, որտեղ եւ պիտի սկսվեր Քրիստոսի հազարամյա թակավորությունը աշխարի վրա։ Մոնտանոսը ունեցել է խիստ ճկնողական ժուշկալական սկզբունքներ։ արգելել է ամուսնությունը, սահմանել երկարատև սահեցողություններ, ներժելով մկրտությունից հետո մեղքերի թողությունը եւ այլն։ Մոնտանոսը մարտկաց բաժանել է մարմնականների, հոգեկանների եւ իմացական մտավորականների։ Նրան հետեւում էին Մարկարեններ եւ Մարկարեուիններ, որոնցից շատերը թողել են իրենց ամուսիներին։ Նրա համայնքում սուրբ հաղորդության մեջ գինոփոխարեն վանիր էին օգտագործում։ Այդ պատճառով էլ կոճվում էին հացապան իրականներ։ Մոնտանականները մեծ փափագով դիմում էին դեպի նահատակություն։ Ցակելով արևելքո մոնտանականություն ավելի տարածում գտավ արևմուտքում։ Հատկանշական է որ մոնտանականության աստեցությանն է ընդարկվել նաև նշանավոր Աստվազաբան Տերտուղյանոսը 205 թվականից հետո։ Մոնարխիականություն։ Այս հերետիկոսությունը հանդիսանում է մարդկային համանaphակ մտքի Աստվածային հայտնության վարթապետությունը մի է՝ դրամաբանությամբ։ Առանց հավատքի հասկանալու ճկտման արդյունք՝ վարթապետություն, որը խորուրդ է մարթո համար եւ անկալելի միայն հավatքով։ Մոնարխիականության ուսմունքը եկեղեցում առաջանում է երկու ուղություներով. մեկը հոր յեվորթու նույնացումով, մյուսը ворթու աստվածության ներժումով։ Արաջինի հետևորդները կոչվում էին մոդալիստներ եւ հայրաչարչարներ։ Ելնելով նրանից, որ նոր կտակարանում Աստված վերցնելով որդու Հիսուս Քրիստոսի տեսքը, մարտ կանց փրկության համար չարչարվեց եւ մահացավ։ Սրանց վարդապետությունը վերջնականապես զեվավորվում է շուրջ 200 թվականին փոքր Ասիայում եւ շտոփ փոխադրվում Հռոմ։ Իբրև առաջին մոնարխիական ցանոթե Նյոտոս Զմյուրնիացին, ըստ որի հայրը եղել է Որդի, հայրը եւ Որդին նկեն՝ նույնն է մի դեմքն որ երբ ցանկացել երևացել էի բրևհայր երբեմնելի բրևորթի հրաշակերտներից եպիկոնոսը այս հայացքները քարոզել է Հռոմում որտեղ դրանք մեծ տարածում են գտել Հռոմում եպիկոնոսի քարոզչությունում շարունակում է իր աշակերտ Կլոմենեսը Զեֆիրինոս եւ Գալիտոս եպիսկոպոսների ժամանակ նույն ժամանակ Հռոմում հայտնվում է մի նշանավոր անձնավորություն Լիբիայի Պենտապոլիս քաղաքից Կլոմենեսի աշակերտ Սաբելիոսը որը սակայն արմատապես տարբեր ուղություն է տալիս իր ուսուցչի ուսմունքին։ Հռոմի եպիսկոպոս Գալիստոսը նախքան եպիսկոպոս լինելը համախոհ էր Սաբելյոսի տեսակետներին, սակայն եպիսկոպոս դառնալուց հետո Հիպոլիտոսի ճշմարն ներքո դատապարտում են նրան։ Այս դարաշրջանում սկսյալ մոնարխիականությունը մի մեծ քննիք է դառնում եկեղեցու համար։ Այդ հերետիկոսության դեմ առաջին հերթին պայքարեցին Դիոնիսոս Հռոմեացին։ Եվ Դիոնիսոս Ալեքսանդրացին։ Ցաբելյոսի վարթապետությունը ընդհանուր գծերով հետևյալն է։ Սուրբ երորդության երեք դեմքերը երեք որոշակի բնություն չեն կազմում, այլ մի բնություն, որը հայտնվել է երեք տեսքով։ Իփրև հայր 5-րդ դարանի ժամանակ, իփրև որդի նոր դարանի ժամանակ եւ իփրև սուր փոքի եկեղեցում։ Պետք է այստեղ նշենք, որ այս նկարագրությունը մեզ ավանդել են 4-րդ դարի եկեղեցու հայրերը։ Եվ առայժմ հաստատված չէ թե Սաբելոսի իր պեսոր Եվրթոն ունության հետ նույնացնում էր նաև Սուրբ ոգուն։ Եկեղեցին մոնարխիականության մեջ տեսել աստծային դեմքի գաղափարի կորցանումը։ Եթե եկեղեցին ընդհանրապես ճանաչում էր հորը, այսինքն դեմքը, կորցնել Եվրթոն եւ առաքել Սուրբ ոգուն, ապա Սաբելոսը աներևոհացրել է դեմքը եւ այն հարաբերական դարձրել իր աստվածաբանական մտածումների հիմք ընդնելու համար անդեմք աստվածային բնությունը երկրորդ ուղությունը, որի հետևորդները կոչվում են որթեգականներ, հիմնվելով հոդայա-կրիստոնյական ու ուսմունքի վրա, թե Հիսուս ծարմ մարտիր և աստվածածածա որթեգրութիւնի միջոցով իր արժանիքի հետեւանքով։ Ձևավորվել է Հռոմում երկրորդ դարի վերջին Թեոդոտոսի քարոշցությամբ։ Թեոդոտոսը, որին նզովել է Հռոմի Վիկտորիա եպիսկոպոսը, Կարոզու մերթե Քրիստոսը ծնվել հաստված այն կամքի համաձայն, կույս Մարիամից եւ ընդունել Աստվաց այն ուժը մկրտության ժամանակ։ Երբ Պեորթե գրվել է հոր կողմից, Քրիստոսը աստվացած է հառությունից հետո։ Թեոդոտոսը հայրն է այն աղանդի, որ Հիսուսին համարել է ծարս մարդ։ Պորթեգրակաների ամենանշանավոր ներկայացուցիչը Պողոս Սամոսացին է։ Նա թեև ահքա ծնողներից կարողացել է ձեռք բերել բավարար կրթություն նախ չարայելը պետական վարչակարգի մեջ կարևոր պաշտոններով ապա եղել հոքյավ հոքյավ հոք երական, վական, է հոգևորական եւ 260 թվականին դարձել անտիոքի եպիսկոպոս նա կարոզում էր թե լոգոսը եւ հոգին դեմքեր չեն ալ միակ աստու անդեմք ուժեր եւ նույնիսկ երկուսն էլ մեկ ուժ են լոգոսը եւ քրիստոս նույնն են լոգոսը աստվածային ուժը քրիստոսը մարտ ինչպես ամեմի մարտ parzapes բարձրագույն առաքինությամբ Այս փայլում արդ է ստացել աստվածային ուժը մկրտության ժամանակ, ավելի մեծ չափով, քան մարգարենները։ Հետևաբար, հետևելով հրեական միաստվածության գաղափարին, հետևաբար Պողոս Սամոսացին հคารոզում էր, թե Հիսուս Քրիստոսն աստված չէ։ Միայն բարոյականի մասթով կարող ենա կոչվել աստծո արդի։ Նրա հայացքների քննության նպատակով գումարվել է 3 ժողովներ։ Երորդում Մալքիոս քահանային հաջողվել է ծույցտալ։ Օգոս Սամոսացու վարդապետության ճարիքը։ Եվ այդ պիսով Սամոսացին դադարطվել է գահանգեցության։ Սակայն նա Անտիոքի եպիսկոպոսության տունը լekkել է, է 272 թվականին՝ պետական իշխանության միջամտությամբ։ Այնուհետև շարունակում է իր գործնեությունը եւ հիմնում իր համայնքը, որն իր գոյությունը կարողացել է պահպանել ինչև դարը։ Ըստ Եսեբիոսի Փորոս սամոսացին ջնջել է իր տիսակարքից Քրիստոսին ուղված տիսական հիմները։ Եվ Զատկի օրը տաճարներ մուցել կանանց երկչախում։ Մի բան, որ վեց ու կրիվի առաջացրել։ Եկեղեցին հիմնականում Մաղիոնի միջոցով ցույց տվեց, որ Աստվածաբանության հիմքը դեմքերի ուրունգույցությունն է։ Եվ որ Քրիստոսը հայր Աստուծոց է եւ անշուշտ հավիտենական։ Գնոստիցիզմ, քրիստոնեա տիպ գնոստիցիզմ Գնոստիցիզմը զեվավորվել է Ադարի քەسերին՝ միջին արևելքի եւ հունա-ռոմեական աշխարհը։ Քրիստոնեության առաջին դարիներին կազմեցին այն դաշտը, որ հանդիպեցին եւ գրկախառնվեցին չորս մեծ քաղաքակրթություններ. հունական, եգիպտական, բաբելա-պարսկական եւ հրեական։ Այս հանդիպումից առաջ եկավ գնոստիցիզմը։ Փրկության փափագ գերագույնին հասնելու թախիցը սահատությունը հույսը Ժողովրդական հավատքը եւ լավատեսությունը ու միաձուլուեցին դարձան ուսմունքներ եւ շատ դեպքերում կրոնա-ֆիլիսոփայական կամ ֆիլիսոփայա-կրոնական համակարգեր։ Գիտելիկ այսպես ով դարձա փրկության աղապայմանը։ Առաջին անգամ ֆիլիսոփայական խոսք է որթերում է հայտնությունը։ Կրոնական ճշմարտությունը հարստանում եւ ֆիլիսոփայական հայացքերով։ Աստծո եւ երկինքի եւ ճարիքի հիմնական հատկանիշը գնոստիցիզմի մեջ դուալիզմն է։ Բարձրագույն եւ բարի Աստված հստակորեն զատորոշվում է Արարիջ եւ ցարի պատճառ Աստծո։ Բարի Աստված մնում է դեեզերքից դուրս։ Ամներցենալի։ Արարիջ Աստված պատճառն է բնութենական եւ բարոյական ցարիքի։ Ցարիքի վերացումը եւ մարդու փրկությունը հանդիսանում է Արարիջ աստո բարդությունը։ Եւ բարձրագույն Աստծո։ Եւ մարդու միջեւ անդունդի կամրճումը։ Այս կամորճումը հաջողում է մի շարք էակների դարերի միջով, որոնք բխելով ծնվում են բարձրագույն աստծոց եւ հասնում ինչեւ մարդ։ Քրիստոսը տիպ գնոստիցիզմի մեջ հաջախ լոգոսը կամ քրիստոս կամ եկեղեցին։ Անտեսան գալիս իբրև այդ դարերից մեկը։ Երկարմատության հետևանքն է նյութի եւ մարդկային մարմնի առհամարումը։ Մարդկային մարմինը համարվում է հոգու բան դապլատոն։ Հետևաբար նրա ուժերը պետք է ոչինչ անան։ Գնոստիցիզմը չկազմավորվեց իբրև մի որոշակի եւ գայուն համակարգ։ Այն հանդես եկա բազմաթիվ ծевеրով։ Գնոստիցիզմի ծոցվում հզոր մի անծնավորության Երևանգալը նշանակում էր մի նոր գնոստիկյան համակարգի առաջացում։ Գնոստիկյան շարժումը վտանգավոր դարձավ եկեղեցու համար, քանի որ որոշ երկրներում Եգիպտոս, Ասորիկ ներառավ այնքան շատ քրիստոնեական տարեր որ փորձեց փոխարինել վավերական եկեղեցուն։ Առաջ եկավ քրիստոնյա դիպ գնոստիցիզմը, որի հետևորդները հանդես են գալիս իբրև եկեղեցու ընտրանի և մաքուր anthamներ։ Իբրև թե ունեն այն բացարիքի դելիկ և ժուշկալ ու մաքուր կյանք։ Զամեմի շոփոթում առաջացրեց եկեղեցու ծոցում, քանի որ նրա anthamներից ոչ բոլորն էին հմուտ աստվածաբաններ։ Տարբերակելու համար քրիստոնյա դիպ գնոստիցիզմը վա վերական քրիստոնեությունից շուրջ 2 դար եկեղեցին աստվածաբանական համոզումով ջանքեր գործադրեց ցույց տալու գնոստիցիզմի կեղծ քրիստոնեություն լինելը։ Սա հանդիսանում է Իրենիոսի աստվածաբանության հիմնական խնդիրը։ Քրիստոնեաթի և գնոստիցիզմի դեմ պայքարել են նաև Հիպոլիտոս Բոստրացին եւ ուրիշներ։ Վասիլիդես։ Վասիլիդեսը քրիստոնեական գնոստիցիզմի առաջին նշանավոր ներկայացուցիչն է։ Իր մտավոր զարգացումը ձзерքեབերել Անտիոքում։ Այնուհետեւ փոխադրվել Ալեքսանդրիա, որտեղ եւ հիմնել է իր դպրոցը։ Կրել է Ավետարանի մեկնություն 24 հատորից բաղկացած, որից մեզ են հասել միայն աննշան հատվածներ։ Գրում էս Ալեքսանդրացու ժնորիվ, որոնցից կարելի է եզրակացնել, որ Բասիլիդեսը իր մեկնության համար իբրև հիմք օգտագործել է Ղուկասի Ավետարանը։ Նա գրել է նաեւ սաղմոսներ եւ հիմներ որոնցից ոչինչ մեզ չհասել։ Մես ասած Ավետարանի մեկլության հատվածները հնարավոր չէ ընդանուր գաղափար կազմել Բասիլիդեսի ոսմունքի վերաբերյալ։ Նրա ոսմունքի մասին որոշչափով խոսում է Իրենիոսը, Հիպոլիտոսը, որոնք սակայն այն ներկայացնում են շատ տարբեր կովանդակությամբ։ Բասիլիդեսի ոսմունքի մասին ավելի շուտ գրի տեղեկություններ է տալիս Իրենիոսը։ Իսկ Հիպոլիտոսը հավանաբար նկարագրում է Բասիլիդեսի աշակերտներից մեկի հայացքները ըստ Իրենիոսի տեղեկությունների Բասիլիդեսը սուցանում էր թե անանուն եւ անծանոթ հայրը սկիզբ է տալիս առաջնացին մտքին որից առաջանում է բանը որից խոհեմությունը որից եւ իմաստությունն ու ուժը վերջիներից առաջացան ուժերը կամ ղեկավարները եւ հեշտակները եւ սրանցից էլ առաջին երկինքը Այլ հրեշտակներ ստեղծեցին բազմաթիվ երկինքներ, որոնց թիվը հասնում է 365-ի։ Այն հրեշտակները, որոնք ստեղծվեցին վերջին և մեզ համար տեսանելի երկինքը, նաև արտականություն ունեն դեզերքի նկատմամբ, որը բաժանեցին իրենց մեջ եւ ղեկավարում են։ Սակայն, քանի որ նրանց ղեկավարը ցանկացավ իջնել բոլոր բաժանմունքերի ազգերի վրա, մյուս հրեշտակները abstained-եցին։ Հեղաշրջելով դեզերքը, Աշխարհակալական ծգտումներ ունեցող հրեշտակը նույնացվում է Հերաների աստծո հետ։ Հետևաբար աշխարհը տանգվում էր ենթարկվելու Հերաների իշխանությանը։ Եվ աշխարհի դիմադրությունը կարող էր հանգեցնել ընդհանուր կործանման։ Որբեզի հերանա այս ճարիքը։ Անանուն հայրը աշխարհը օղարկում իր մտքին, որին կոչվում է Քրիստոս։ Նրա նպատակն էր ազատագրել մարդկանց ձեղցակորց հրեշտակների իշխանությունից։ Դա կարող էր տեղի ունենալ, եթե մարդիկ հավատային իրեն։ Մարդիկ իրենց փրկության համար պետք է իմանային նաև, որ Մິດկա հայտնվեց աշխարում Մարթու, այսինքն Հիսուսի կերպարանքով, որ ուսուցանեց, հրաշագործեց, ցանկինչ խաչվեց։ Նրա փոխարեն խաչվեց Սիմոն Կյուրենացին, որը կախարդանքով ստացավ Հիսուսի ձեռքը, իսկ Հիսուսը ստացավ Կյուրենացու արտակենը։ Василий дэ Севартапетության հիմնական առանձնատկությունները ըստ Իրենյոսի ετεվալներն են։ Գնոսիսը ազատագրում է մարդուն դիեզերքի իշխանությունից։ Ազվագյուտ մարտիկնի են կարողություն ունեն ձեռք բերելու ճշմարիտ գնոսիս։ Խորհուրդները գնոսիսները չպետք է հաղորդվեն հասարակ՝ մարդկանց, չպետք է տարածվեն։ Փրկությունը վերաբերում է միայն հոգուն, որով է դարմինը ենթակայ ապականության։ Վալենտինոս Արաչենդարից եկեղեցուց ոծում ստեղծված այն ճգնաժամը, որ առաջերբերել գնոստիցիզմը, Վալենտինոսի գործնեության պատճառով հասնում է իր գագաթնակետին։ Նա ծնվել է Եգիպտոսում, ուսանել Ալեքսանդրիայում, որտեղ եւ սկսել է կարոզել իր վարդապետությունը Ադրիանոսի տարիներին։ 135 թվականին ճամփորդում է Հռոմ։ Այնտեղ ստեղծում իր ուրույն եկեղեցին եւ դեպրոցը։ Ես սկսում ուսուսանել մինչև Անիկենտիոս Պապիտարիները։ Հայտնի չէ, թե երբ է փող ադրվել Կիปรոս։ Այնտեղ ստեղծել իր հետևորդների մի հզոր խումբ, որտեղ եւ մահացել է։ Վալենտինոսը գրել է Ավետարան, Նոմագներ, Ճառեր եւ Սաղմոսներ, որոնցից միայն հատվածներ են մեզ հասել։ Վալենտինոսը օգտագործելով հնական փիլիսոփայությունը, քրիստոնեական տարեր եւ հիմնականում հին գնոստիկ համակարգեր ստեղծել է իր ուրույն արթապետությունը ըստ որի ամեն ինչի հայրը Գերագույն Աստվածն է որ գոյություն ուներ միշտ իր ամուսնու կնոջ գաղափարի կամ լռության կամ շնորհքի հետ այսպես ով ունենք առաջին զույգը որից առաջացել է մի այլ զույգ միտքը եւ ճշմարտությունը այս զույգից առաջացել է բանը եւ կյանքը սրանցից մարտը երբ եկեցեցին Բանից եւ կենքից ծնվում են 5 այլ զույգեր։ Իսկ մարդուց եւ եկեղեցուց 6 այլ զույգեր։ Այսպես ով ընդհանուրը դառնում է 30 աստվածություն, որոնք կոչվում են դարեր։ Սրանք կազմում են աստվածային ամբողջական համակարգը։ Գերագույն Աստուն ճանաչել է մի այս միտքը, մյուսները չեն ճանաչում հորը եւ ցանկանում են նրան ճանաչել։ Գերագույնին ճանաչելու այս ձգտումը ճկնաժամը առաջացնում աստվածային համակարգքում։ Ինչ որ ժամանակ վերջին դարը իմաստությունն է։ Սոֆիա։ Գերագույն Աստուն ճանաչելու ցգտումից abstamվում է։ Դարնալով ճար դար։ Այս պատճառով իմիթքը եւ ճշմարտությունը ստեղծում են դարերի մի նոր ցույգ։ Քրիստոս ոգեին, որոնք օգնում են դարերին հասկանալ ու բռնելու ճանաչելու իրենց ուղագծություներին եւ գերագույն Աստուն։ Դարերը այսպես էլ բավարարվում են եւ բոլորը միասին ստեղծում անզուգագից դարին Հիսուսին։ Որը եւ այդ պատճառով դառնում է Աստվածային համակարգի կատարյալ աստղը։ Հիսուսին կոչում են նաեւ Փրկիչ։ Քրիստոսից եւ Սոֆիայից առաջացած ներքեւի Սոֆիան կամ Ախամոթը, որը Աստվածային համակարգի մածի կազմում, ստեղծում է մեծ ատար արարչին։ Սա ել իր հերթին հրեշտակներին, դիեզերքին եւ մարդկանց։ Ախամոթը մածի կազմելով Աստվածային համակարգի Իր ստեղծագործությունների վրա տարածում է իր ցածրագույն գրքերը։ Քրիստոսը Հիսուսին ուղարկում է զորքելու, սանձահարելու ախամոթին գրքերից, եւ նրան օժտելու նաեւ հոգեական բարձր տարերո։ Ստեղծագործելու շնորհով։ Որո եւ հաղորդում է արարչին եւ մարդկանց։ Մարդիկ համաձայն այն հոգեական աստիճանի, որ ստացան, բաժանվում են երեք աստիճաների՝ հողային, ոգեական, իմացական։ Իմացականները նախասահմանված են բերկության համար։ Ոothèque-ականները կարող են բարգվել եւ կամ ոչ։ Հողայինները իծնե դատապարտված են Կորուստյան։ Փրկության ավարտ ամբողջացումը իրականանում է երկրորդ Հիսուսի Քրիստոսի առաքումով, որը ծնվում է Մարիամից։ Վալենտինոսի երկու դպրոցները Իտալական եւ Արևելյան, որոնք կորցեցին նրա մահից հետո, տարբերձեով զարթարեցին Հիսուս Քրիստոսի մասին իրենց ուսմունքը։ Հիմնական գծերով Իտալական դպրոցը խարոզում էր թե Հիսուսը ծնվել է ոչ կան և իր մկրտության ժամանակ դարձել մացական։ Արևելյան դպրոցը ընդունում էր Հիսուսի սկզբանը իմացակալ լինելը։ Վալենտինոսի երկու դպրոցները մեծ համբավ են ձեռք բերում իր նշանավոր աշակերտների շնորհիվ, որոնք հաճախ իրենց wartsapետություններով տարբերվում էին իրենց ուսուցչից։ Իտալական դպրոցի ներկայացուցիչներից հիշվում են Պտոլեմոսը, Իրակլոանը Ֆլորինոսը եւ ուրիշներ։ Իսկ արևելյան դեպրոցից Վարթեսանեսը, Թեոդոտոսը, Մարկոսը, Հուլիոս Կասիանոսը եւ ուրիշներ։ Վարթեսանես ծնվել է 154 թվականին Եդեսիայում եւ մեծացել Աբգար Թագավորի պալատում։ Եղել է վարժ աղեղնավոր։ Ոուսմնասիրել է հունական փիլիսոփայությունը, հուդայիզմը եւ պարսկական կրոնական աշխարհայացքը։ Իր կրոնական խարոշչական գործնեությունը սկսել է Իբրե Վալենտինական պատկանելով նրա Արևելյան դպրոցին։ Զականշուտո ստեղծել է իր ուրունվարթապետությունը։ Հիմնականում գործել է Եդեսիայում։ Որոշ ժամանակով անցել Հայաստան։ Մահացել է 222 թվականին Եդեսիայում։ Այդ ժամանակաշրջանում իջակետ կան դիսանում էր մի նշանավոր կենտրոն, որտեղ խաչաձևվում էին հելենիզմը, բաբելապարսկական կրոնները եւ հուդայիզմը։ Այս երեքն էլ մեծ ազդեցություն են թողել Վարդեսյանեսի ուսմունքի ձևավորման վրա։ Վարդեսանեսը գրել է Հունարենով եւ Ասորերենով։ Վերջինից բարձրացնելով գրական աստիճանի, որը հետագայում օգտագործել են Մանին եւ Եփրեմխուրին։ Վարդեսանեսը գրել է բազմաթիվ գործեր, որոնցից մեզ են հասել Սաղմոսները։ Վարդեսանեսը գրել է 150 սաղմոս, որոնք մեծ դեր են խաղացել Ասորերեն Հիմ ներկության զարգացման գործում ժողովուրդների օրենսգիրք կամ բախտի մասին այս գործը բարկվել է ասորերեն բնագրով որը սակայն համարվում է վարթեսանեսի աշակերտներից Ֆիլիպոսի գործը որ գրի առել վարթեսանեսի եւ ավիդասի երկխոսությունը վարթեսանեսի գործերից հիշվում են հետեւյալները Ընդդեմ Մարգյոնի Ընդդեմ զանազան հերետիկոսների Լուստի եւ խավարի մասին ճոշմարտության ողեկقان բնույթի մասին, շarjվողի եւ անշarjի մասին, որոնցից ոչինչ մեզ չհասել։ Կասկածի է ենթարկվել Վարթեսանեսի վարթապետության գնոստիկ նկարագիրը։ Սակայն նրա վարթապետության բազմաթիվ տարեր բացարձակ գնոստիկյան են, ինչպես օրինակ նրա վարթապետության դուալիզմը, քրիստոսի կաղապարը իբրև գիտակցության ուսուցիչ եւ այլն։ Վարդեսանեսի վարդապետությունը ունի կիսագնոստիկ ուղություն։ Ըստ այս վարդապետության Աստված ստեղծել է աշխարը տարբեր տարերից, որոնք գտնվում էին միմյանցից զատված։ Երբ դրանք խառնվեցին, առաջ եկավ քաոսը, որը պիտի դեղի տար նահանջեր 6000 տարի հետո։ Տարբեր տարերի վերադասավորումով ըստ իրեն սահմանված տեղի։ Աստղերը ազդում են մարդկանց վրա, սակայն միայն մարմնի որը ենթարկվում է իրենց։ Չեն ներգործում հոգու վրա, որովհետև հոգին ազատ է։ Մի բան, որ պարտական է օրենստիր աստծո ազատությանը։ Մարկյոնականություն։ Երբ Քրիստոսի եկեղեցին 2-րդ և 3-րդ դարերում մեծ ջանքեր էր ཐապում հաստատվելու եւ զարգանալու աստվածաբանությամբ եւ վարչական կազմակերպությամբ, Երևանը գալիս մարկյոնական շարժումը իր եկեղեցියով մեծ հարված հասցնելով իրական եկեղեցուն Այս հերետիկոսության հիմնադիր Մարկյոնը եղել է Պոնտոսի Սինոպ քաղաքի եպիսկոպոսի worth-ին ծնվել է առաջին դարի վերջերին կամ V դարի սկզբներին ստացել է պատշաճ կրթություն եւ եղել զինվորական տարվելով գնոստիկյան շրջանակներով հոր կողմից ըտարվել է եկեղեցուց գնացել է հռոմ 144 թվականին ցանկանալով գտնել ընդհանուր ճանաչում Գուցեը փափագելով գրավել Հռոմի եպիսկոպոսական աթորը ներկայացնում է իր հայացքները Հռոմի հոգևորականության արչիվ։ Սակայն հակառակ իր սպասացի դատապարտվում է եւ բանադրվում։ Թառածվելով եկեղեցուց իբրև հերետիկոս, հիմնում է իր եկեղեցին եպիսկոպոսներով, քահանաներով, սարկավագներով։ Շուտով նրա ավարտապետությունը լայն տարածում է գտնում ամենուր։ Մարգյոնին շուտով հաջողվում է համոզել բազմաթիվ քրիստոնյաների, որ իր եկեղեցին իրական է։ Հավատացաների մեծ մասը աստվածաբանական կրթությունից սուրբ դերությամ բախվում Մարգյոնից։ Մարգյոնի վարդապետության հիմնական սկզբունքները հետևյալներն են։ Երկարմատություն, դիարխիա, գոյություն ունեն երկու սկիզբ՝ աստվածներ. արարիչը, որը արթարադատ է, եւ գերագույնը, որը օտար է աշխարի նկատմամբ։ Մարկյոնը իր հակադրություն երկում ներկայացնում է այն հակադրությունը, որ գույություն ունի հին եւ նոր կտակարանների միջև։ Ներշում են կտակարանը։ Այն համարելով ներքևի արարիչ Աստուց գործ։ Ինչդեռ նոր կտակարանը ներկայացնում է բարձրագույն, սիրո եւ ուրախության Աստուծո, որը օտար աշխարի համար ի տարբերություն արարիչ Աստծո, որին ճանաչում եք եւ որը հայտնում է Քրիստոսի միջոցով։ Հակահոդայսմ դոքետիզմ Քրիստոսը հայտնվել է աշխարհին երևոթական կերպով հետեւաբար չի չարչարվել եւ չի խաչվել իրականում Աստվացային գոհությունը սուրբ հաղորդությունն ռեալականություն չունի Մարկոնը ձևափոխել է Քրիստոսի այս է մարմինն իմ արդահայտությունը այս է իմ մարմնի ձևատեսքով ցայրհեց ցաներ ճկնողական կենքի քարոզում նյութի եւ մարմնի մեջ մերժում եկեղեցու ավանդության բոլոր տարերի թեև ունի մի շարք ընդհանրություններ գնոստիցիզմի հետ սակայն մերժում է գնոստիկյան մի շարք հիմնական հայացքներ ինչպես օրինակ դարերի մասին տեսությունը միեն գնոսիսի մի초ցով փրկությունը սուրբ գրքի ալեգորիկ megenությունը եւ այլն մարկյոնակոզմելյան օրկտակարանի իր կանոնը փորձել է ազատել ավետարանը հուդայականութից Որի դեմ պայքարել էին նաեւ Պողոս Արաքյալը եւ Ռուկասը։ Այսպես ով Ռուկասի ավետարանը կազմել է Մարկյոնի կազմած ավետարանի հիմքը՝ դուրս թողնելով անշուշտ տիրոջ ծննդյան դրվագները եւ վերախմբագրելով մի շարք մասեր։ Այս ավետարանից բացի, կանոնի մաս են կազմել նաեւ Պողոս Արաքյալին ամակներից 10-ը՝ դուրս թողնելով նրա հովվական եւ առ Եբրայեցին զնամակները։ Մարկյոնի հիմnats եկեղեցին տեղտեղ տեղ գոյություն ունեցել ոչ միայն զդարը։ Ժամանակի ընթացքում այն բազմաթիվ փոփոխություններ է գրել՝ վարչական եւ արթապետական, որովհետեւ ամեն մի հոզոր առաջնորդ մարկյոնից հետո ներմուծել է իր տարերը եւ կամ փոփոխել հիմնադրի վարթապետության որոշ գծեր։ Այդ նշանավոր առաջնորդներից հիշվում են Պերեպոնը, Ապելեսը եւ Կին Ֆիլումենին։ Եգեացու նոշանավոր մատենագիրներից Հուստինոսը, Իրենիոսը, Տերտուգիոսը եւ ուրիշներ ամբողջական երկեր են գրել մարկյոնի դեմ՝ յեղցելով նրա հայացքները։ Մանիքեյություն, գդարի սկզբին գնոստիցիզմը սկսում է կործնել իր աստեացությունը, նրան փոխարինելու է գալիս հերետիկոսական մինորուսմունք, որում ամբողջությամբ ածակայում են հունական փիլիսոփայությունը հրեական կրոնական ուսմունքը։ Կազմելով քրիստոնեության Զրադաշտականություն եւ արեւելյան կրոնական հայացքների մի խառնուրդ։ Այդ ուսմունքը զեվավորվում է գդարի երկրորդ կեսին Պարսկաստանում եւ քրիստոնեական ուղղություն ունելուց ավելի հանդես է գալիս որպես մինոր կրոն։ Այն կոչվում է մանիքեություն։ Իր հիմնադրի Մանիի Անունով։ Ծննվել է Բաբելոնում 2016 թվականին։ Կրթություն է ստացել իր ծննդավայրում, որտեղ եւ ցանոթացել է հուդայա-խիստոնեությանը гностициզմին զրاداسթականության ինչպես նաե բrahmanական, բուդդայական եւ ասիական այլ կրոնների տարերի ճամփորդել է շատ երկրներ այդ թվում նաե հնդկաստան նախնական շրջանում պատկանել է մկրճականներ անունով մի աղանդի շատ շուտով սակայն բաժանվում է այդ աղանդից եւ ստեղծում իհսկ կրոնը մանիքեությունը իր գործնեությունը սկսել է 240 թվականին տեսիլքներով ինչե մի քանի տասնամյակ առաջ մանիի եւ մանիքեայութիամասին հայտնի էր միայն այն, ինչ որ հաղորդել են մեծ եկեղեցական գրողները։ Այսօր սակայն այդ հայացքների ընդհանուր պատկերը ընթarzակվել է՝ հիմնվելով նոր հայտնաբերված պարթևական, պարսկական, եթհոպական տեքստերի վրա, գրված մանիի հետևորդների կողմից։ Մանիի նույնպես գրել է գրքեր, որոնց մասին սակայն շատ քիչ բան գիտենք։ Մանիի වարտապետությունը կազմված է քրիստոնեական, בודהայական, զրադաշտական եւ գնոստիկյան տարերից, որտեղ խիստ կերպով շեշտվում է դուալիզմի վարտապետությունը։ Իր վարտապետության Մանիին կարծոմեր թե համատեղել միածրել է ողջ դժմարտությունը, որ արտահայտել էին ոչ թե այն ժամանակ մարկարենները։ Մանիի վարտապետության հիմնական կետը գնոսիստն է, որ ելում է բերում է Եվ որը հիմնվում է երկու հակադիր ուժերի զանազանության վրա՝ Բարո եւ Չարի։ Բարին աստվածն է, ճշմարտությունը լույսը, իսկ Չարը խավարը, նյութը, որի մեջ եւ որով ապրում է Մարտը։ Որի հետեւանքն է ցավը, դիտությունը լույսից եւ ճշմարտությունից զրկվելը եւ այլն։ Մարտը հակառակ նյութի հետ իր հարակցությանը շարունակում է մաս կազմել հավիտենական աստվածային բնության որին վերադառնում է գնոսիսի օկնությունը, որը մանիքեայցյան պարագայում անլոցելիորեն կապված է ճկնության հետ։ Նյութիկայուն արհամարանք հանդիսանում է այդ շարժման կայուն բնորոշումը եւ հզոր միջոց հավարային տարերից ազատման համար։ Այս փիսոմանին հաստատում է հրաժարում աշխարից, այսինքն ցայրահեղ ճկնություն, ամուսնության եւ սեռական հարաբերությունների ներժում։ Սակայն շូត Մանին անդրադառնում է, որ այդ պիսով իր հիմնած կրոնական շարժումը չի կարող երկար կյանք ունենալ, քանի որ իր հետևորդները զավակներ չէին ունենալու։ Այս խնդիրը լուծելու համար նա իր հետևորդներին բաժանում է երկու խմբի՝ կատարյալների եւ ուսանողների։ Վերջիները պարտավոր չէին ունել խիստ բարոյական օրենքները եւ կարող էին ամուսնանալ։ Մանի մահացել է 277 թվականին։ Մանիքեությունը գործել է շատ երկար ժամանակ։ Հիմնել իր ինքնուրույն եկեղեցին վարչական կառուցվածքով եւ գաղապարական տարերով, կտրուկ սparնալով շատ տեղական եկեղեցիների գոյությանը։ Մանիքեության կազմակերպումը իրականացրեց հիմնականում Մանիի հաջորդը Սիսինյոսը, որը ձեռնադրեց 12 առաքյալներ, 72 եպիսկոպոսներ եւ բազմաթիվ քահանաններ ուսարկავագներ։ Ասիայի, Աֆրիկայի, Եվրոպայի համար։ Ուշ շատ արագ տարածում գտավ այս կրոնական շարժումը։ Մանիքեական ծեսը շատ հասարակ էր առանց խորհրդային ակարագրի։ Մկրտությունը լինում էր ձերքի շարժումով, իսկ սուրբ հաղորդությունը սովորական ընթրիք էր։ Հետևաբար դա ճարի կարիք չայն զգուն։ Մանիքեական բազմաթիվ քրիստոնեական տարերը պատճառ դարձան եկեղեցու շատ անդամների շեղմանը։ Իրենց եկեղեցուց դեպի մանիքեյությունը։ Այս պատճառով եկեղեցու ծոցում ստեղծվեց Հակամանիքիականի ցավալուն դրականություն։ Հավատացյալներին լուսավորելու եւ պաշտպանելու նպատակով։ Այս ամենը վկայում է, որ նույնիսկ E դարից հետո էլ շարունակում է իր գոյությունը պահպանել այս կրոնական շարժումը, թեกուս եւ տարբեր անուններով։ Հայտնի է նաեւ, որ մինչեւ ԺԳ դարը Չինաստանի մի շարք հանքներում omaniքեությունը համարվում էր պաշտոնական կրոն։